Աստված օրհնի բոլոր նրանց, նայեւ ովքեր մեզ լսում են համացածով մեր ուսանողներին։ Մենք մոտ 500 ուսանող համարյա ունենք համացում։ Չնայած չեմ հասկանում ո՞նց է լինում, որ մենք ունենք 400-ից 500 ուսանող, այն չգիտեմ քանաչքանա։ Լիտն ավելի լավ գիտի, բայց այդ դասերը, որ կցում ենք 1000 մարդա են նայեմ, թե հետում են իրանք այն հայկական տարբերակով ուղարկում ասում նայի չգիտեմ, բայց Մի բան անում են, ընդդեմի ժողովուրդը չեն կարայանց հսկենք։ Աստված ձեր է, Տեր օրհնի ձեզ, բայց շատ մի տարածեք, լավ։ Տեր օրհնի բոլորիդ։ Այսօր էլի հանդիպել ենք, էլի դաս ունենք։ Մի հատ կարևոր հարց կա, որին այսօր պիտի անդադարնանք։ Բոլոր հարցերն են կարևոր, ուղղակի մենք պիտի իմանանք, հա, օրնակ Մենք եթե ասում ենք սրբություն, այդ ի՞նչ է սրբությունը։ Մենք պիտի իմանանք, որ եթե ասում արդար, են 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 են, ենք, պիտի ապրես արթար արթարությունը ի՞նչ է։ Եվ մենք պիտի իմանանք այդքան, որ ասում ենք, ես հին ուխտումեի կարդում, ի՞նչ է, նոր ուխտումեի կարդում ի՞նչ է։ Մենք պիտի իմանանք, որ ամբողջ հաստատաշունջի ինքիննով երկու ուխտա, հա, հին ու նոր ուխտ, հին ու նոր կտակարան։ Դրա համար մենք պիտի հասկանանք, այդ ի՞նչ են ասում, որ հին ուխտ են ասում կամ ի՞նչ են ասում, որ նոր ուխտ են ասում։ Ի ինչի չեն մտել նոր ուխտի մեջ։ ᱥենց տարբեր հարցեր կա, որոնք որ ամեն մեկը ունի իր բացատրությունը, եւ դրա համար մենք այսօր էսպիսի մի դաս ենք անցնելու, որը որ, որ, որ կոչվում է հին եւ նոր ուխտեր։ Կարող ես գրել կոմոթ հին եւ նոր ուխտեր։ Ստարի եւ նոր Զավետ։ Ուխտoverline գրվում է ղտարով, սիրելներես։ Ուխտ, եթե ղտարով գրես կենթանի ուխտի մասին, խտարով դա հենց ուխտն է որոշ որոշների հետ կարող է տարօնակ թվա դรามաեմ ասում ուխտ բառը երկու իմաստ ունի հայերենով ղտարով դա կենթանինա խտարով դա ուխտն ազավետը տեր դե ուշնիձես ի՞նչ է իրենց ներկայացնում ուխտը ուխտը գիտե՞ք համաձայնություն միություն պայմանագիր կապ Կարող ես գրես համաձայնություննա դա հինուխտում է որ ասում ենք հինուխտ ամբողջությամբ իրենց ինչ ա ներկայացնում դա համաձայնություն ساглаշենիա ռուսերեն միություն իдինստվա հա պայմանագիր դոգովը կապ սвязь մի քանի այտենց հոմանիշներով կարող ենք իրան բնութագրենք հա մենք հիմա նայելու ենք սկզբից հինուխտը կարող ես գրել կոմոտ հին ուխտ Եվ մենք նաև կնանք հին ուխտը, ինչա իրենց ներկայացնում հին ուխտը։ Եվ այնտեղ ունենք մենք, մենք մի քանի ուխտ։ Ես կխնդրեմ կոմոդ նշես։ Մենք հերթով անցնելու ենք։ Դա Ադամի հետ ուխտնա։ Ադամ, Նոյ, Աբราհամ, Մովսես, Դավիթ։ 5 ուխտ մենք այսօր կանցնենք հին ուխտից։ Ադամ Աստված Ադամի հետ ուխտարեց, հետո Նոյի հետ ուխտարեց, հետո Մովսեսի, Աբราհամի հետ ուխտարեց, հետո Մովսեսի, հետ, հետո Դավիթի հետ։ Ամեն ուխտը միշտ տարբերվում էր տարբեր պայմաններով, տարբեր նշաններով, ամեն ուխտունն իր ա նշանը, դրա համար ասենք մենք հերթով կնայենք։ Առաջին ուխտը, որը որ մենք ունենք, դա Ադամի հետ ուխտն է։ Կարող ես անգամ նշել առաջին Ադամի հետ ուխտ։ Ես գրիչ եի վերել որ ճտասնեի, բայց չգիտես սիրի, այդ գրիչը մնաց ճանապարհին։ Զապաս չտիկ ունեք, տվեք մի հատ։ Մի քիչ ձեզ օգնեմ քնության հարցերով։ Դեկանը իրա ձեռով ուզմա տա, փոխանակ փոխանակ դու դուրս գաս դրա դեմ հլը նայեք։ Հա, ուրեմն, տեսեք։ Առաջինը ադամի հետ ուխտնա։ Հա, տես կարամանեմ։ Տեսեք, առաջի ուխտը դա ադամի ու աստու միջև եղած ուխտնա։ Բոլոր ուхտերն են, իինչ որ մեկի ու Աստո միջև այնպես չի, որ մարդիկ իրար մեջ են։ Ասենք մենք չենք նայել Հովնաթանի ու Դավիթի միջի իրար հետ ара ծուխտը։ Մենք նայում ենք Աստո ара ծուխտերը Սիրերներս, այսինքան բոլոր ուхտերը, երբ որ ասում ենք ուхտի նկատի ունենք, Աստո ու Մարթու միջև ара ծուխտերը։ Ուրեմն ծննդոց առաջի գլուխ 26 խոսքից ես կկարդամ։ Եվ Աստված ասեց. Մեր պատկերով եւ մեր նմանությամբ պես մարջինենք որի շքի ծովի ծետների երկնքի թրչուների եւ անասունների եւ բոլոր երկրի վրա եւ երկրի վրա սողացող բոլոր սողումների վրա։ Եվ 27 խոսքում ասում աստված ստեղծեց մարդը իր opatկերով, աստծո պատկերով նրան ստեղծեց, արու եւ էկ ստեղծեց նրան։ 28 խոսքում ասում աստված օրհնեց նրան, աստված ասեց նրան՝ «Աճեք, շատացեք, լցրեք երկիրը» եւ տիրեք նրան։ Իշխեք ծովի ձկների երկնքի թռչունների վրա, երկի վրա սողացող բոլոր կենդանիների վրա։ Տեսեք, Աստված կատարյալ աշխարհում կատարյալ մարդ ստեղծեց։ Հա, Ադամը ինքը ստեղծված էր կատարյալ։ Անթերի կարելի ասել։ Ավելին ասեմ, Աստծո պատկերով, Աստծո նմանությամբ։ Ադամը անթերի ստեղծած էր իդեալական աշխարհում։ Այն աշխարհում, որ Ադամը ստեղծվեց, այս աշխարհը, որում դու ապրում ես, այն աշխարհում, որ Ադամը ստեղծվեց, դժանություն չկար, սխալ բաներ չկար, տիրում էր երկնային, գիտեք ինչ էր, երկնային հարմոնիա էր տիրում աշխարհում։ Քանի դեռ Ադամն ու Եվան չընկան մեղքի մեջ։ Դրա համար Աստված կատարյալ աշխարհում կատարյալ մարդեր կատար ստեղծել։ Իրա խոսքի, ես էլ կարևոր բան եմ ուզում ասեմ ձեզ։ Եթե որ ասեմ կարևոր բանը դի չի ճտա, հա, չէ, կարևոր բանա։ Տեսեք, Աստված Իրա խոսքի զորությունով ստեղծեց իշմե քիսուսն ասцо խոսքը։ Իրա խոսքի զորությունով ստեղծեց մարդում։ Եվ իրա խոսքով էլ վերэсնին ծնունդ տվեց մարդում։ Հիսուսով մարդուն ստեղծեց, մարդը անցավ մեղքի մեջ, Հիսուսով էլ վերստին ծնունդ տվեց, հա։ Հիսուս աստծո խոսն է, մենք դա անցած ենք անգամ անցանք, հա, սկզբում երբ Բանը եւ Բանն Աստծո, մոտ էր եւ Բանը Աստված էր խոսքը, խոսքը եւ խոսքը։ Հա, տեսեք, Աստված իր խոսքով Հիսուսով մարդուն ստեղծեց, Հիսուս տով էլ վերստին ծնունդ տվեց։ Հիսուսի միջիլ մենք ստացանք վերստին ծնունդ, հա, մեր համար։ Տեսեք, ծննդոց երկրորդ գլուխ 16 խոսք։ Եվ Աստված Պատվիրեց Մարթուն ասելով. Պարտեզի ամեն ծառից համարձակ էր, բայց բարու եւ ճարի գիտության ծառից մի ուտի, որովհետեւ նրանց կերած օրդ մահով պիտի մեռնես։ Ծննդոց 2:16:15 խոսքերն էին։ Ծննդոց դիտի՛ե։ Տեսեք, Աստված Մարթուն ստեղծեց, ու գիտեք իշ ներ եթե եկիրքիրը, ամեն հնարավորություն տվեց ստեղծեց մարդուն ամեննարարություն տվեց որ մարդը կատարի իր համար նախատեսվածը աճի շատանա եւ ղեկավարի երկիրը առանց մահանալու աստված չէր սահմանել ադամի համար մահ մենք միայն պետք է հասկանանք որ մահը մեղքի է դա մտել աստված ադամի համար մահ չէր սահմանել ու ինքը ասաց աճեք շատացեք լցրեք երկիրը Ավելին ասեմ քեզ, եթե Աբրահամ Ադամը չմահանար, աճեր չաճանար ու լեսներ երկիրը, այս երկիրը որ մենք ունենք, մեկ է երկրի վրա հələ տեղ կլիներ։ Դես այդ այսօր երկիրը իրա կրիզիսի մեջ ա, չէ՞, ասում են ինքան շատ մարդ կա, որտեղ հզա կտրակի։ Բայց գիտեք, ես չգիտեմ քանի տոկոսն է բնակեցված երկրի, բայց ասեմ քեզ, Ռուսաստանը մենակ երիքա որ աշխարում իշքան մարդ կա, այսօր ապրեն այդտեղ։ Ինքա անցայաց դատակ երկիր ա։ Այսինքն աս, Աստված ինքը գիտեր ինչա ստեղծում։ Ինձ չի որ հաշվարկ չեր արել։ Մեկ էլ հանգարց կարող է ասենք շատանային մահջլներ ու մեկ էլ ասեր՝ վայ տոպիկ։ Ինչ անենք, մի հատ էլ երկիր կողքը ստեղծենք, որ հիմա տեղափոխվում դե։ Չի Աստված ինքը շատ ճիշտ ամեն ինչ արել էր հաշվարկը, ինքը երբեք չի սխալվում։ Ուղղակի ի՞նչն խնդիր է խնդիրը։ Ադամի միջոցով մահ մտավ։ Աստված ստեղծել էր Ադամին անմահ։ Մահ մտավ Ո՞նց ու տեղ ունեցավ։ Մասկսից իշխել։ Ու խնդիրի ինչու՞ մեր, տեսեք, Աստված ստեղծեց Ադամին, բայց Ադամը ինքը շատ լավն էր։ Ադամը շատ իդեալական էր, բայց ինքը մենակով չէր կարələծներ երկիրը։ Այստեղ հարց առաջացավ Կուրիքների ստեղծման, հա, որտեղ ինքը մենակով, տեսեք, Աստված, եթե ուշադիր կարդաք Ծննդոցը, ինքը տարբեր կենթանիներ է բերում, որ Ադամին ընկեր լինեն։ Բերում է տարբեր կենթանիներ, եւ ի՞նչ է տեղի ունենում։ Գրածա Ադամը իրան համեմատ ադ ոչ մի բան չգտավ։ Ես էս մասի վրա շատ չեմ ուզում կենտրոնանամ, հա մենք ունենալու ենք ընտանիք դաս, ես ընդդեղ աբերի խորը կպատմեմ էս ամենի ինչ մասին, կեն, ի՞նչ տեղի ունեցա մարդիկ, որ ամուսնանում են չեն գիտացում ի՞նչ է կատարվում։ Էնի՞նչ տեղի ունեցելա 6000 տարի առաջ, դա շատ կարևոր բան է կարևոր կա բահ ամուսնական կյանքի մեջ եւ տեսեք աստված берեց ընկեր հերթական ընկեր որովհետեւ աստված հերթով ընկերներ բերի ասենք միգուցե շաններ բերում դինոզավրիներ բերում չգիտեմ ասեմ սրան այդ ընկերություն կանես նայեմ ասում եմ թե առնու դնեմ դինոզավրը بس այդ ընկերություն չեմ անի բայց երբ որ կնոջը берեց նայեմ ասեց հա ես իմ իմ մարմնից այն voskrița ես իմնա առուն դրեց ասացրան կոչենկին ինքը ոնց որ կենթանիներին բոլորը առուն դել կնոջն էլ առուն դրեց ցրանկը կոչենկին հլը միապել մարկարիացավ ինչ անելու մարտը պետք է թողի հորն ու մորը գնայ արի իր կնոջը այսինքն առաջինը տեսեք ես սրա վրա շատ չեմ կաննի ադամի ուխտի է թե աստված հնարավորություն տվեց օրնեց առաջինը բանն ասեց աճեք լծրեք շատացեք երկիրը ուխտ եմ անում ձեր հետ es des yerkir emuktum, ha? ձերնա։ Էսի առաջ ուխննա, որ Աստված մարդու հետ երբևէ արելա։ Բայց մեղքի պատճառով այդ ուխտը չեղյալ համարվեց։ Եվ ոնց որ գիտեք, ئنքանով չեղյալ համարվեց, որ բղծությունը մտավ երկիր։ Երբ որ բղծությունը մտավ երկիր, արդեն հarts առաջացավ նոր ուխտի։ Աստուծոմդ արդեն հարց առաջա դրվեց, որ ինքը նոր ուխտանի մարդու հետ, որովհետև եթես էք մարդ նոր ուխտ դա նոյ ուխտ դներ, ոչ թե նոր կտականի մասին, հաջորդ ուխտը որ պիտի աներ, հա, դա նոյի հետ ուխտնա, կարាស់ գրես երկրորդը դա նոյի հետ ուխտ։ Տեսեք ինչ տեղի ունեցավ։ Նոյի հետ ուխտ երկրորդը։ Ծննդոց ծսումա Ծննդոց 6-րդ գլուխ 5-րդ խոսքից ասма 5-ից ինչև 8-ը կկարդամ, հետո 11-ը 12-ը։ Ծննդոց 6-րդ գլուխ 5-ից 8-ը 11-12 խոսքերը նույնպես։ Եվ Հեհովան տեսավ, որ շատացել է մարդկանց չարությունը երկրի վրա, եւ նրանց սրտի խորութների բոլոր գաղափարները չար էին ամեն օր։ Այն ժամանակ Հեհովան զղջաց Որ երկրի վրա մարդը ստեղծեց եւ իր սրտի մեջ տրտմեց եւ Հովանաս ասեց երկրի երսի ջնջեմ մարդը որ ստեղծեցի մարդից ոչ մինչեւ անասունը մինչեւ սողունը մինչեւ երկընկի թրչունը որովհետեւ զղջում եմ որ նրանց ստեղծել եմ բայց յեր նոյեա Հեհովայի առաջին շնորհ գտավ եւ երկիրը ահցու առաջ ապականվեց երկիրը աննորութեամ լցվեց եւ աստած տեսավ երկիրը եւ ահա ապականված էր որովհետեւ ամեն մարդին իր ճանապարը ապականել էր երկրի վրա Անքան զզված աշխարհից Աստված, որ ոչ միայն մարդուց էր զզվել, կենթանիներից էլ էր զզվել։ Գրեց ամեն մարմին ապականվել էր երկրի։ Ասաց՝ վերացնեմ ամեն սողուն, ամեն ինչ, որովհետև մեղքը մտել էր ամենիջ ներ այլասերել, այլա կերպվել, ասենք, տղծվել էր։ Գիտեք, մարդիկ ապրում էին 6-ից 6700-ից 900 տարի, 950 տարի։ Առաջին մարդիկ ոչ մինչև Նոյը Իրենք մտել էին պղծության մեջ, այն մակարդակի, որ աստված կյանքն էլ կրճատեց։ Պատկերացնու՞մ եք 950 տարուս միանգամից իջածրեց 120 տարի։ Հələ տարբերությունը նայեք, իշքան է գտրում։ Միանգամից իջածնում է 120 տարի։ Եվ ի՞նչ տեղի ունեցավ։ Մարտիկ տեսեք, ապրում էին մեղքի մեջ։ Եվ ի՞նչն է հետաղկիր, օրենք չունեին մենք պետք է հասկանանք էլի ինչի sense եղավ։ Օրինակ ինչի նոր ջր եղեղ, ինչի Աբราհամ, ինչի Մովսես, ինչի Դավիթ, ինչ-ի ինչ ներ։ Ինչի էր պետք այդքան sense Աստված այնորսまあ բան ու գործ ճուներ, որը մեկիդ ուխտ էր անում։ Տեսեք ի՞նչ տեղ ունեցավ։ Էկ մարդկությունը ապրում է պղծության մեջ ու ինքը չունի ոչ մի օրենք, չունի ոչ մի ստանդարտ։ Դու պատկերացնում ես՞մի դու ապրես մի երկրում, որտեղ որ ոստիկանություն չկա ասենք ղեկավար չկա, երկրի ղեկավար պրեզիդենտ չկա, որ ասի ինչ անես ու ամեն մարդ անում է ինչ որ ուզում է։ չկա ոչ մի օրենք, ես էլ երբ որ դու ասում ես այսօր օրնակի համար ասում ես ինչ որ մի բան, ասենք, չգիտեմ, մի բան անեմ, ասում ես պետությունը կարա պատժի։ գողություն անեմ, ենթադրենք, կարան պատժեն, որտեղ օրենքով կարան նստացնեն։ Այն ժամանակ օրենք հասկացությունը չկա, մարդիկ անում են ինչ որ ուզեն։ Ոենքան էր բացվել երկիրը, որ Աստված ասեց՝ վերածնում եմ։ Այն առաջի ուխտըս չկա ադամի հետ, որտեղ ադամը կանդել է այդ ուխտը։ Հիմա վերածնում եմ, բայց գիտեք ինչ եղավ, ասма Նոյը Աստծո առաջին հاجելի դտնվեց։ Ու Աստված ասма՝ լավ, չեմ վերածնում։ Հիմա ուզում եմ մեր բարերը ասած ռեստարտ անեմ։ Էն որ կոմպը կախում է ռեստարտ չի անում։ Այ երկիրը կախել էր արդեն։ Էնքան էր ապականվել կախել էր ասենք մարդիկ իրancs թորի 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 թորան հետ ամուսնանում էին 800 տարեկանը ասենք 25 տարեկան իրա թորի թորի ծորի ծորի հետ ամուսնանում էր 70 պորտ իրանից ներքև հա մեր lezov ասած ու աստված հյաստափվեց այդ ամենից ասեց այս ի՞նչ է կանոն հիմա քյանքերս կճաշեն 120 տարի դեսավ էդ էլ չի ողնում ասեց ջրեղեղ վերածում են բոլորիդ հա ու այդ նոր ուխտը ջրեղեղ ոնց որ աստված restart արես մարդկությանը տարիքն էլ դե կրճատես 120 տարի Դե ցիկ նույհետ ուխտը կարាស់ գրեսսա դա Աստծո ողորմության ուխտներ Նույհետ ուխտը դա Աստծո ողորմության ուխտներ որտեղ բոլորին պետք է անցաններ Աստված ողորմություն արես նույին Մենք դրան անվանում ենք համել ծիածանի ուխտ Նույհետ ուխտը դա Աստծո ողորմության ուխտներ Եթե ինչ որ մեկին կարիք գլնի ռուսերենը հիշում եք հայ դերը էսպես է, կա, է կանոն որ նույնը ռուսերենով ասեմ Завет Ноем - это э милость Завет милости Бога и Завет радуги. Так тоже можно назвать. Цяцани ուխտ։ Նշանը ծիածաններ կարող ես գրել ուխտի նշանը ծիածաններ։ Ուխտի նշանը ծիածաններ։ Լավ հաճքստե՛ք։ Ոխտին է Շանացիացաններ, Աստված, տեսեք, Պատվիրանը հետաքրքիր է, տեսեք, թե այնտեղ Պատվիրան ուներ Ադամի հետ, չէ՞, նույն ասում էր՝ «Աճեք, շատացեք, լցրեք երկիրը»։ Աստեղ էլա Պատվիրանը նույնն է։ Նույնն էլ ասում՝ «Աճեք, շատացեք, լցրեք երկիրը»։ Մենակ մի տարբերություն կա, ըստեղ թե Ադամին ասաց «Իշխեք երկրի վրա», իսկ թե չասաց «Իշխեք» Նոյին, որտեղ արդեն իշխանությունը Ադամը տվել էր Սատանային։ Հաստət նույն նույն բարերն ասում է առանց իջնելու։ ասում է աճեք, շատացեք, լցրեք երկիրը։ Իսկ այնտեղ ասում է իջեք երկրի վրա, որտեղ Նոյը ինքը կանչված էր ամբողջ երկրակոնդի ապապան լիներ, ասենք իջիր, դիրությունաներ ղեկավարեր ամեն ինչին, գրածա թռչուններն էլ են քես տված, կենդանիներն էլ են քես տալիս, սողուններն էլ սախ քես եմ տալիս։ Նոյի դեպքում բանա փոխվում, ենք քեսը կկարդանք։ Ուրեմն նշանը ծիածաննա գրեցիկ, պատվիրանը Аջեք շատ ասեք, գծեք երկիրը։ Նշանը այդ է знак։ Զնակը դա րադուգը, а завет, завет патваранը։ Пладицэс размножайтес и наполните землю։ Ծաննդոց 9-րդ գլուխ 17 խոսք։ Եվ Աստված նույնն ասեց. «Սայ այն ուխտի նշանը, որ ես հաստատեցի իմ ու երկրի վրա լինող ամեն մարմնի մեջ»։ Աստված ջրեղեղով վերածեց երկրի մարդկությունը գենտանական բոլոր կենթանիներին բացի նրանցից որ մնացին տապանի մեջ եւ ասեց հաջորդ անգամ երբ որ էլի բարգացնենք մեկը գիտեմ ընդդաճակա ժողովուրդ է կելի բարգացնելու եք հենց բարգացնեք հենց անձրևը գա ու զենամ այդ ջրհեղեղով էլի ծիածանը կլինի նշանը կտեսնեմ ռադուգան ծիածանը ու կհիշեմ ուխտս էլ չեմ դանի ա մարդկություն էլ ջրհեղեղով չեմ վերածնի հիմա դուք ասես բայց հիմա ջրեղներա չէ՞ լինում տեսեք ջրհեղեղներ լինում ա որպես տարերային աղետներ, բայց մարդկության վերացումը ջրհեղեղով անջատացա, լավ։ Ծննդոց 9-17։ Նոր կարթացի դա, ուղակի հիշաստունեմ, որ գրեք։ Եվ 9-րդ գլխի առաջի խոսքից տեսեք ինչ ասում։ Որպեսի մենք պատկերացնենք տարբերությունը ադամի ասացի ու նոյին ասացի։ Եվ Աստված օրհնես նոյին եւ նրա որդիքցը եւ ասես նրանց աճեք, շատացեք, լծրեք երկիրը։ Արդեն մարդկությունը վերածել է մնացել նոր իրանտանիքով։ Ինքը իր երեք տղան, իր ինը 3 հարցներ երեխայել ճունեն։ Երեխաները աստված անգամ օշնությունը պատրաստեց նոր երկրում։ Երեք հարցնել երեխա ունեցան մնանք ջրեղեղից հետո։ Ջրեղեղից առաջ իրանց փակելեր, որ երեխա չունենան։ Որ ջրեղեղից հետո նոր օրկնության մեջ մտնեն նոր բանով, նոր երկրում, լավ։ Հիմա տեսեք ինչ ասում։ Աճեք, շատացեք, լծրեք երկիրը, եւ ձեր վախը ու ձեր երկողը երկրի բոլոր գարազանների վրա, երկինքի բոլոր թրջուների վրա լինի։ Նրանք երկի վրա բոլոր շարժվողների յետ ծովի ծովի բոլոր ձկների հետ ձեր ձերտ ձեր են տրված։ Ամեն շարժվող կենթանի ձեր համար կերակուր լինի, բանջարի խոտիպես տվի ձեր բոձես բոլորը։ Միայն միսը իր կանքով, այսինքն արյունով ճուտեք։ Ծննդոց 9-ի 1-ից 4-ն է։ Սա։ Տեսեք ինչ հետաքրքիր բան է տեղի ունենում։ Եթե Ադամը պիտի իջ<'եր երկրի վրա, Նոին արդեն ուրիշ բան ասում աստված։ Ասում է՝ «Այդ բոլորը ինչ որ կա, սախ քո ձեռնեմ տալի որպես կերակուր»։ Խոտիպես ուտես։ Ա, Մեկել ինչա ասում, ասում է՝ «Նայ առաջiban ասում է, «քո վախը իրանց բոլորի վրա լինի»։ Երեք կարևոր բան է ասում, սաղ ուսումեմ դու լսես։ Ասում է՝ «Առաջինը» որ վաղը բոլոր կենթաների վրա լինի։ Սա շատ լավ օրնակ է, երբ որ անհավատները քեզ ասում են՝ «Բա ու՞ր աստված կա»։ Ասա, «Եթե աստված չկա, կարաս բացատրես, ինչ են առրուծները 30-40 առրուծով»։ Ու մի տարապում, մի տանջվում, մի հակարտներ են դնում, կես էսկոմից, կես էնկոմից, մի երկու ժամ վազում են, որ մի հատ անտիլոպա բռնեն ու տեն բայց այդ նույն ռոպեին կողները մի հատ միհար օպերատորա կանգնած նկարում այդ ամենը իրան չեն ուտում չեն մոտենում նորմալ չի ալոգիկա չի կա դրա մեջ հա կենթանիները պատկերացնու եք առուսները սկսեին մարդկանց վրա ворս ինչի՞ են անում ինչի երբ որ գառները տեսեք երբ որ գառները 50 գառ մի հատ պուճուր մուճուր հովիվի հետ ծառերը մանակ գալի մի հատ գալ չի մոտենում Երեկ հովիվը ընդա չլինի 30 գայլով մոտենում են, մի հատ հով գառնուք չեն թողում։ Ինչնա պատճառը, ինչնա պատճառը, որ Մարտա Անտարով գնումա, ես շատ հաճախ եմ եղել փաստ որպես։ Էնքան ե եղել ոչ թե մի անգամ, որ ասեմ 100 անգամ էլի կխափեմ, որ ես մենակ եմ ու արչնա։ Ասենք հենց նոր իրա հետքերը ես տեսնում եմ, որ ինքը թողելա։ Գիտեք, եթե իմ տեղը լինի 400 կամ 300 կիլոգրամանոց կով, մենակ 300 կիլոգրամանոց պոզերով կով։ Գիտե՞ք ինչ անում արջը, գալի խփում է մեջը ջարդում է, վերջ, բրծավ։ Թողում է տենց ջարդած, գնում է վաղը գալիս է сиնում է մի քիչ հոտ ընկրին օր ուտի։ Բան երկու հատ հողակցում գնում է ու գալիս է ուտելու։ Բայց գիտե՞ք քանի 100 անգամ է եղել արջը կողկովս անցել էն ափ կվելա, որ չտենամ։ Վերջերս ես տենց վայրի տարածք ունեմ դե մարդ կար մի հատ եկավ պիտի խոտը հետըի հնձեր ասես գնամ նայեմ մի հատ էլի գնաց այն կոմի վրա փախնելու եկավ ասեմ ի՞նչ եղավ ասում է մի հատ մեծ գեղ ասում աս քար իթեվիս դրա փախավ ի՞նչ ա մեծ գեղ է գիտե գਾਇել է մեծ երեք մարդ կար է միանգամից սփանի հա այն էլ մաջնոս այնոքի գਾਇել էր իրանք այդ միայնակ գਾਇլերը շատ մոչնեն շատ մեծ են ու շատ վտանգավոր են ի՞նչ է հենց մարդ տնում փախնում հա մենակ մարդ առանց ոչի բանի գիտես ոչ մի աշխարի քեզ չի կարա բացատրի այս կամ յդ գիրք, որը որ բացադրում է, որ նոին ասում է, Աստված ասե ձեր վախը, ձեր երկուղը երկրի բոլոր գազանների վրա, երկնքի բոլոր թռչունների վրա լինի։ Ինչի երբ որ արծիվը տենում է գառ փոքրիկ գառա տենում գյուղերում, գյուղի ժողովուրդը լավ դիդեմ։ Եթե մեծ արծիվ կա գյուղում ու փոքրիկ գառա տնում մի անգամ է ստանում է։ Իսկ օրօցի երեք են արդեն, չգիտեմ, ամիսերով այդ օրօրից մեջ, բանը, բակում դրած է։ Մի տարեկան երախըն է այնտեղ չոճա անում, որ գարի քեսի քես չափնա, ինչի՞ չի գալի տանի։ Երբևէ նկատել եք, մտածել եք այդ մասին։ Գրածա։ Ձեր երկյուղը դրեցի բոլոր կենթաների, բոլոր թռչունների վրա։ Հա, ինձ մի ասացին մի անգամ բա, բա ոնց ալնու որ հարցակվում են։ Հիմնականում հարցակողները, օրինակի համար, եթե կատվազ գիներ են հարցակում, դա կատաղություն է իրանց մոտ, շան շան հիվանդություն է շնասգիների մեջ հիվանդություն կա որ կպնում է կաներին, ասենք առուսներին, վագրերին, կատվազգիներին։ Իրանք այդ շատ ապացնի ինք, է, ինքը դիվա հարված է կոբիտ ասեմ ցենտ աս։ Երբ որ ինքը հիվանդության մեջ է, ինքը իրոք մարտհասպանը վտանգավոր է, իրանք վերացնում են, որտեվ ինքը ոչի որ բանի հետևի չի գնում, ուղղակի կարամտնի գյուղ ու մարտսպանի։ Հա երբ որ հիվանդության տակ է, երբ որ կատաղած է, մեկ-մեկ լինում է ասենք վախից, օրինակ արջը վախից հանդիպում է քեզ։ Արջը գիտե՞ք ոնց է, դու տ պախկվում է եթե ինքը հասկացա որ դու իրան տեսել ես կարող ավախից հարցակուի վերել այդ բայց նենցա պախկվում որ իրան չտենաս որ կողքով անցնես քանի դեռ չի տեսել որ դու իրան տեսել ես ոչ մի բան քեզ չի անի եթե իհարկե ես իմেলি կատաղա չի կամ չափից դու սոված կենթանի չի դրա մասին ինչի խոսքը ահ բայց հիմնականում ցանկացած կենթանի վախենում է մարդուց ու դա բնազդաբար չի որ ասում եմ բնազդնա ես իմ սկսում են ինչ որ ֆիզիոլոգիական ես ինչ բացատրում դա աստուց դրված բանը կոդա իրա մեջ Ես ինքն պատկերով իմ նմանությամբ հերու խաղա։ Իրան չմոտենաս։ Առաջին ասում է վախը դրեցի, երկրորդը ասում է ամեն շարժվող բան ձեզ կերակուր տվեցի։ Դեսեք ոչ մի բան պիղծ չի։ Աստուխոսն ասում է, հա, առաքյալն ասում է, ոչ մի բան պիղծ չի, եթե օրհներով ուտում ես։ Եթե զզվում ես կարាស់ մենակ գարիմիս ուտես, բայց եթե չես զսվում աշխարհում դες բան չկա, որը որ, որ, որ պիղծ է ուտելու համար։ Հիմա դու ասես բա խոզի մեսը դի արկելեց Աստված։ Դեսեք, կանոնը, օրենքները մենք կանցնենք հрья ժողովրդին առանձնացրես տվեց Աստված, էլի քո է դապչունի։ դու չի պիտի գնաս մտնել այդ օրենքի տակ, եթե իրանք համարա, իրանք մինչև այսօր ողում են այդ օրենքները, իշքան որ կարան։ Երկրորդը ասեց ամեն ինչ կերակուր տվեցի, երրորդը ասեց արունով ճուտես։ Եթե ղեկիրա, գիտեք ինչ, երբ առաքյալները հեթանոսներին, այսինքն մեզ, պատվիրան էին տալի, չասացին գլխաշոր կգապեք, էշ կանեք, կանեք, կամ ես ինչը կանեք, ա, մի քանի բան ասացին, կուրքի միջջուտ եք, շնութան շնութուն չանեք, արունով չուտեք, մի քանի պատվիրան տվեցին որպես պատվիրան, որովհետև նոր ուխտում օրենք չկա։ Ուղակի հավակվեցին խորուր տարեցին հասան նրան, որ այն ինչ որ նոյն ասվելա պիտի պարտադիր չանեն, խեղտվածը չուտեն, արունով չուտեն։ <tun> դե բնականաբար պետք իրancs մած մակուր պահեն սուրբ, այսինքն բղծության մեշնության մեջ պետքի չգնան, հա։ Մի մեկեր կուրքին կուրքի զոհած չուտեն, որտեպ կռապապաշտության մեշ կգնան։ Այսինքն, տեսեք, ստեղից ահագին բան ա վերցած Աստվածաշնչի մեջ։ Էս մի բանի մեջ, որ նոյն օրն է ծած Աստված, ստեղից մենք ահագին ինֆորմացիա ունենք էս ուխտից, հա, որը որ Աստուհի հետ եղավ նոյի հետ։ Էս ինչ վերաբերվում ա նոյի ուխտին։ Բայց տեսեք, ի՞նչն էր խնդիրը։ Նոյե ցավակներ իրենք լավն էին նոյե լավներ բայց երկիրը չէր փոխվի նայ պիղծ աստու աշկից ընկած բղծված ադամի միջոցով դևերի տարած դարձած երկիր էր աստված պիղծ ուղեղով մարդկանց մաքրեց թողեց արթարնոյին բայց խնդիրը դիգեք ինչու՞ մեր երկրի վրա բան չեր փոխվի։ Նոյը նույն մեղավոր բնույթով ադամից եկած շարունակություններ, այսինքն նոյը լինելով մակուր դերդանշան չէր, որ իրա <th>թորները պետք է մակուր լինեն։ Ու թորներից գնա սփխտությունը էլի։ Հասկացանք, հա՞, այսինքն մենակ նոյը փրկվեց, որ ռեստարտ արবি, բայց այդ ռեստարտի մեջ էլի վիրուս կա մեր լեզվով ասած, հայերենիք բալեզով ասած, մեկա մեջը վիրուս կա, ոնց որ դու ինչ որ բան կոմպըդ փոխես, բայց մեջը վիրուս կա նստած։ Կոմպը ոնց որ թե մակուր է, բայց ներսը միտեղ վիրուսը նստած սպասմա իրա ժամին։ Որտեւ ամեն մարտ աստվերոսից անցած է մեղանչածը մեկա։ Եվ ի՞նչ եղավ, եկավ մի պահ, որ նույն իրավիճակնա, ոնց որ նույից առաջ։ Էլի մարտիկ մեղավոր են, այնքան հպարտացել են, որ արդեն բան են անում ինչ են ասում իրանց համար ինչ ուզում անուններ են սարկում, լեզուներ են սար, բան են, տաշտարակներ են սարկում, աստծունման են լինում եւ այլ եւ այլը, բխծությունը էլի շատացավ։ ու էլի եկավ խնդիրը, որ չկա օրենք, չկա թակավոր։ Նույն վիճակն է, ինչ որ մինչև են։ Ամեն ինչ խղճիտ վրա է։ Հիմա ինչի կարիք հեղավ։ Աստված ինքը եկավ նրան, որ ես իմ համար ժողովուրդ առանձնացնեմ ոչ թե մարդ, ո՞նց որ նոյներ։ Այլ ժողովուրդ առանձնացեմ, ժողովուրդը որ սրբվի, հա, որտեւ մինչև Աբրահամը հատուկենտ մարդիկ էին քայլում Աստծո հետ։ Ասենք Նոյներ, Ենոքներ, այտես տար մի քանի մարդ մենք, չգիտենք են ինֆորմացիա շատ չունենք, բայց շատ քիչ մարդիկ են քայլում Աստծո հետ։ Ու իմ Աստված եկել է այս իրավիճակին, որ ես ավելի լավա իմ համար մի հատ ժողովուրդ սրբեմ, ստեղծեմ, մի մարդուց սարկեմ ազ ստեղծեմ ժողովուրդ, որ ինքը լինի իմ համար սուրբ։ Ինան գնան իմ պատվիրանների մեջ։ Ու մեր բարերով Աստված Աստված ոնց որ խնդրի մեջ է անգի որ մեզ ծիրել է, լավ sɛս ասեմ։ Էլ չգիտի ինչ անի ինձ հետ։ Հա ուզում է մի բան անի, այս մարդկությանը, այս մարդկությանը մենակ դեպի vat-ն ա գնում։ Հա։ Ամեն անգամ ինչ որ մի բան մտածում ա։ Տեսեք։ Աստված տեսա ցանկացավ Աբրահամի միջոցով առանձին աշկ առանձնացնել плюс առանձին երկիր առանձնացնի։ Հա առանձին տարածք, առանձին ժողովուրդ, բերի դնի մեջը ասի կողքերը ցանկապատ քաշեք, սուրփ ապրեք, էլի ինչ ասեմ արեք։ Գոնե այդ երկրագնդի վրա մի հատ votes դնելու տեղ ունենա մաքուր։ Որ դնեմ իմանամ այդտեղս սուք ժողովուրդ, ժողովուրդը ապրում, բխտությունը չկա։ Ծննդոց 17-րդ գլուխ, 4-ից կկարդամ ինչեւ 8-ը։ Ահա իմ ուխտը քեզ հետ Աբราհամին ասում։ Եվ ազ եւ քեզ հետ է եւ ազգերի բազմության հայր կլինես։ Այսուհետեւ քո անունը Աբราม չասվի, այլ քո անունը Աբราհամ լինի, որովհետեւ քեզ ազգերի բազմության հայր արեցի։ Եվ քեզ խիստ շատ կաճեսնեմ, քեզ ազգեր կշինեմ, քեզնից թագավորներ դուս կգան։ Եվ կհաստատեմ իմ ուխտը իմ ու քո մեջտեղը եւ քեզանից հետո քո սերունդի մեջտեղը իրանց դարերի համար հավիտենական ուխտ լինի։ Որ աստվածին եմ քեզ համար, քեզից հետո կոսերնդի համար։ Եվ քեզ, քեզից հետո կոսերնդին տվի քո բանդղտության երկիրը, այսինքն քանանի բոլոր երկիրը հավիտենաստran տաստվածքի համար, և նրանց աստված կլինեմ։ Դեսեք, աստված ժողովուրդ է առանձնացնում ասիմալսի Ա브ราհամ։ Իհարկե Պատմությունը գիտե՞ք, մենք շատ չենք ասնի, որ փորձումա իր տղային Աբրահամը, Իսահակինա փորձում զոհի, դա Հիսուսի խորհրդանիշն է հետո, որ հայրը իր աւորթուն զոհեցա, եւ փորձումա զոհի հավատարմությունը ցույցա տալիս Աբրահամն ասում է, Աստված էլ ասում է, քեզ ազգերի բազմություն եմ սարկելու։ Այսինքն Աստված առանձնացնում է որպես գիտե՞ք, առանձին իր համար ցուրբ ժողովուրդ նոր ուխտបានում հետը։ Եվ Աբราհամի հետի ուխտը մենք Աստծո հանդիպ կոճում ենք այսպես։ Աբราհամի կարώς գրես, Աբราհամի հետի ուխտը դա Աստծո հանդեպ հավատքի, հավատարմության եւ նվիրման ուխտ էր։ Աբราհամի հետ ուխտը դա Աստծո հանդեպ հավատքի, հավատարմության եւ նվիրման ուխտ էր։ Զավեթ Սաբրաամը էտը ըը По отношению Бога. Это завет по отношению Бога. Ну, завет верности, завет э, веры и завет посвящения. Завет верности, веры и посвящения. К Богу. Богу, то есть. Абраам и Етухта асцонадеп хаватки, на навирман ухтэр. Верности, веры и посвящения. Завет. Нешана, знак, թල්պատություններ Աբրիզանյե՝ ըստ ռուսկա։ Զնակ абризание, знак завета тълպատություններ։ Խոստմունքը՝ обитавание։ Երկիր եւ ժողովուրդ։ Զեմլյա и народ։ Նշանը թල්պատություններ, խոստմունքը երկիր եւ ժողովուրդ։ Զանոնդոս 17 8 10 11 խոսքերը կարդամ։ Եվ քեզ եւ քեզնից հետո կոսերնդին տվի կո բանտգտության երկիրը։ Այսինքն քանանի բոլոր երկիրը հավի տենական ստացվ ASCII համար։ Եվ նրանց աստված կլինեմ։ Դեսեք, ասಮಾ Եզես եզ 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 երկիր եմ տալի քանանի երկիրը հավիտյան կոննա։ Այսօր այդ երկիրը որ Իսրայելը ապրում է, որ միքիչ էլ Պաղեստիննա կկտրի, միքիչ էլ Հորդանաննա կկտրեն, միքիչ էլ Երևի Սիրիանա կտրի, ես չգիտեմ։ Ինչքանով որնա կարածը կկտրի, այդ տարածքն է, որը որ Աստված Հավիթյան տվել է Իսրայելին, ոչ մեկ երավունք չունի վերցնի։ Ինչքան է վերցնեն մեկը գալու է իր ձեռը, որտեղ Աստված Հավիթյան տվել է այդ, այդ չի ամփոփողը։ Հա, այդ ненծ չի, որ ասենք որոշ որ ժամանակ հետո առաջալնում, բայց դա ամփոփող է։ Ծննդոց 17-րդ գլուխն է, 8, 10, 11 խոսքերը։ Ծ Աբրահամը ծույց տվեց իր հավատարմությունը Աստծուն, Աստվածըլ իր հետ ուխտ արեց։ Ա, եւ որպես նշան ուխտի թልպատությունը տվեց, ասեց ձեր ամեն արու թրպատվի։ Անցնենք առաջ։ Մովսեսի է դուխտը։ տեսեք, ելի եկենենք կանգնենք խնդրի առաջ։ Աստված Նոյին առանձնացրեց, ᱥենտ ասեմ, բանդուշ չեկավ մեր բարերով ասած, որտեւ մեկ ասերունդը շարունակես պղծվել։ Հիմա Աստված ոնց որ մի քիչ փորձումա մարդուց հետը շփվի, Անձնական հարաբերությունների մեջ լինի Աբราհամը, որը որ իրանോട് լավ ծածում է Աբราհամի մոտ։ Տիրոջը լավ հարաբերությունների մեջ էր։ Էն մակարդակի, որ Աստված գալի նստում է տա հացեր ուտում։ Ահա հիշում եք партնությունները, մենք չենք ասնի դա, բայց գալի նստում է տա հացեր ուտում, յետո որ վերերկանում գնալու ասում էր կարողա Աբราհամից իմ ընկերոջից թակցնեմ թե ինչ եմ անելու։ Քես կասեմ Սոդոմն ու Գոմորա ավիրելու եմ։ Հասկանում եք հարաբերությունները շատ լավ է։ Աբա Աբրահամին առանձնացրել է ուխտի նշան ունեն արդեն իր հետ ասում է ամեն արուն կոմոթ 800 օրեկան թል պատվի անպայման դա իմ ուխտի նշանն է Պարտադիր ամեն ինչը ոնց որ լավ է գնում բայց խնդիրը գիտեք ինչுமா Ժողրտը շարունակում է բղծվել հասկանու՞մ եք ինչ անում ենք վերջի հատում հասնում ենք սրան Ժողովուրդը շարունակում է լկտի փիղծ ահավոր կռապաշտ կանքով ապրելը։ Աբրահամի զավակները գնացին Եգիպտոս, այնտեղ լրիվ այլնն դակվեցին, կուրկերով լցված եւ այլը եւ այլը։ այլ, Ու ինչ եղավ։ Էլի կանգնած ենք ቱպիկի առաջ։ Ու ինչի, որովհետեւ էլի հասել ենք այնտեղ, որ մարդը մեխ կա գործում։ Չունի ստանդարտ, էդի մեխ կա թե մեխ չի։ Իրա խիղճն է, իրան ասում ուստեղ արդեն այստեղ արդեն որովհաս մեն բանը հասավ դիվան բաշում մեйдаնա գալիս օրենքը դրաမှာ մովսեսի ուղտը մենք հեսա կնայենք մի բաներ պետք որպեսզի ժողովուրդը դրան համեմատվեր հասկանային հիմա ի՞նչ hani որովհետև աստված արդեն աբրահամին խոստացած իրա ու սարայի հետնորդները արդեն միլիոնանոց ազգ են Ժողովուրդը կա, խոստմունքի երկիրն էլ կա։ Ամեն ինչ կա, հաստու ծրագիրը ոնց որ եքի հասել ար իր տեղը։ Մարդ, ազգ, ժողովուրդ, որը որ պատրաստումա բերի էս երկիրը, ու ստեղ ինքը ունենա Սուրբ ժողովուրդ, Սուրբ տարածքում։ Ու դրաမှာ արդեն գալեսա Մոսեսի ուղտը, ով Մոսեսի հետ ուղտ կարակ գրեք։ Մոսեսի հետ ուղտը Դա որ անուն որเปսա արթար գործերի ուխտեր prawidnykh tsel zavet pravidnykh tsel արթար գործերի ուխտեր դրվեց չար արարքների համանախագհման համար արթար գործերի ուխտեր դրվեց չար արարքների համանախագհման համար այսքն ինչ տեղի ունեցավ ռուսերեն հա Завет моейсем это завет праведных дел для для ограничения злых поступков, қараքենց գրեք, поступков, для ограничения злых поступков. А իսկան Աստված ի՞նչ արեց այդ ուխտով։ Հիշու՞մ եք, 10 պատվիրանները տվեց Մովսեսին։ Աստված վերադարձրեց երկիր ժողովուրդին խոստումնքի երկիր եւ տվեց օրենք։ Դես է կանի օրենք չկա, օրնախախտություն չկա։ Հա եթե օրենք չկա, օրնախախտություն չկա։ Դու չես կարող ասես դու խախտել ես ի՞նչն եմ խախտել։ Եթե օրենք կա, հոդված 124-ը եսim երկրորդ կետ։ Դու ասում ես տես օրենքի ես հոդվածը խախտել ես, բայց քանի դեռ օրենք չկա, օրնախախտություն չկա։ Դու Աստված Ժողովրդին βέρես տվեց օրենք։ Ասած ես ես օրենք եմ տալի, որը պիսի դուք չխախտեք նայեք այս օրենքով, sense պատյանում sense, եթե խախտում եմ շատ հաճախ է խախտել եմ ماہը։ Շատ օրենքի այդ 612 կետեր մոտ։ Այդ կետերը որ տրված էր հին ուխտում Մովսեսին որ տվել էր Աստված։ Դրանց շատերի մեջ եթե մարդը խախտում է այդ ماہը։ Բաներ կային, որ սրբվում էր, զոհեր անում եւ այլ, բայց <li>բաներ կար, որ օրինակ ասեմ, կախարդին կոմեջես միանգամից վերացրու։ Աչու, ձախ չանես, կախարդը կա վերացնում ես ծրծավ երկու հոգի՝ տղա աղջիկ գտար իր արեց շնություն անումս, մի անգամ էլ վերծրու, վերածրու, չես խոսում։ Երկուսն էլ քարկոցում եք, որ մեռնի։ Տեսակ մեկը ուրիշ աստծոյա պաշտում, մի անգամից էլ աչուձախ չկա, քարկոցում եք մեռնի։ Չկա էլ ուրիշ տարբերակ։ Մեղքը կոմետից hani, ի պարզ ասում եմ աստված։ Ես դեզ ընտրել եմ, որ իմ սուրբ ժողովուրդ դեռնեք։ Դուք առանձնացված եք։ Մարդիիշքան առանձնացված է աստծո համար, ունի քան պատասխանատու է աստծո առաջ։ Մենք հիմա առան Հերիք չի առանձնացած ենք Սուրբոկինը մեր մեջը։ Մենք ավելի վտանգավոր դաշտում ենք, քան թե հին ուխտում հрьяաները։ Վտանգավոր ոչ թե որ վախենանք, այլ որ զգուշանանք։ Տիրոջ Սուրբոկին մեր մեջ է, մենք առանձնացած ենք Տիրոջ համար։ Դրամա շատ հաճախ կարամիած փոքր սխալ անգամ ինչ-որ ճակատագրական խնդիր բերի քոյանքի մեջ։ Ուղղակի քրիստոնարի այդքան չեն դիտակցում դรามալը իսկ քրիստոյաների երևի 80%-ը 90%-ը ցավի տարապանքի նեղված կյանքով ապրում։ Որտեւ տենցել չեն հասկանում, որտեղ են իրանք, հա։ Լավ, անցնենք առաջ։ Տեսեք, Աստված տվեց օրենքը, որ ցույց տա մեղքը։ Աստված տվեց Մովսեսով օրենքը, որ ցույց տա մեղքը։ Հրոմեացիս 3:20։ Ռիմլինում 3:20։ Հրոմեացիս 3:20 որովհետև օրենքի գործերից ոչ մի մարմին չի արդանա, արդարանա։ Նրա առաջին, որովհետև օրենքով լինում է մեղքի դիտություն։ Այսինքն օրենքը եկավ ավելի շատ որ ցույց տա մարդկանց մեղքը։ Եվ սրան գումարած գաղտացես, ես, ես կմիացնեմ հسا իրա, գաղտացես երկրորդ գլխի 16 խոսքում գալատը։ Երկրորդ գլուխ 16 խոսք։ Գիտեք, որ մարդ օրենքի գործերից չի արդարանում բայց միայն Հիսուս Քրիստոսի հավատքից է։ Եվ մենք Քեսուս Քրիստոսին հավատացինք, որ Քրիստոսի հավատքից արդարանանք, եւ ոչ թե օրենքի գործերից, որովհետեւ օրենքի գործերից ոչ մի մարդին չի արդարանա։ Տեսեք, օրենքը տրված էր, բայց ինքը չի կարող մարդուն արդարացնել։ Որտեւ օրենքը գիտեք ինչ, այնտեղ սենց է։ Եթե օրենքի մի այդ 212-ից, հա, մի հատի մեջ դու Մեղանչում եի դու պարտականեր այդ 612-ին։ Ոնց որ դու օրնակի համար այսորվա դրությունով, ասենք։ Դու, ասենք 113-րդ հոդվացի 2-րդ মাসով մեղավոր ես, բայց քեզ բոլոր հոդվացներով դատ են։ 860 տարի տանք ես։ Պատկերացնու՞մ ես, ասենք մի տարի ու կես պետք է տային պայմանական, բայց քանի որ մի հոդվացով մեղավոր ես, արդեն պարտական են սաղ օրենքին։ Քեզ միանգամից 800 տարի տային։ Հա ամերիկային ո՞նց են տալ 200 տարի, մարդը ասենք 70 տարեկան է մնացել 7 տարի 200 տարի տալիս են։ Որ ասենք ինչքան էլ իջացնեն, ինչքան էլ ինչ որ ամիսյան inherit-ական գնի, մեկը դուշ չգա։ Հա ծրագիրը տենց է, տենցնանում որ մարդը դուշ չգա ու վսյո մնա այնտեղ։ Հիմա տեսեք, այս օրենքը ненց է, որ ինքը չեր կարում մարդուն արդարացնել։ Եվ գիտե՞ք ինչ ստեղի ունեցավ։ Սքսպետ մարկայիների միջոցով մարկարեական խոսք ֆրկիչի գալուստի մասին ֆրկիչ որ պետի գամենք որ օրենքներ չի կարում սրանց հախից գա օրենքով չեն կարում մակուր ապրեն մեկը գալույա որ ֆրկի իրանց ապա մարկարեները սկսեցին մարկարեություների մեջ խոսալ որ Դավթի արմադիս մեկը դուսա գալու եւ այլ եւ այլ սկսեցին արդեն կամած կամած խոսալ ֆրկիչի մասին ուխտի նշանը կարա գրեք մոսեսի ուխտի նշանը Ուخته ասացին, հա ի՞նչն էր։ Դա Մովսեսի ուխտին չէ իրանից ներկայացնում, ենք ասացինք, չէ՞։ Դա Արթար գործերի ուխտ էր։ Տրվել է ճարարակների համանապակման համար։ Ուխտի նշանը շափատներ։ Զнак Завет Субота։ Ելից 31 13։ Իս խոտ 13-ից։ Ոչ, 31 13։ Ելից 31 13։ Եվ դու խոսի Իսրայելին, Իսրայելի ворթիների Իսրայելի հետ ասելով. Անպաճառ իմ շապաթները պահեք, որովհետև սա մի նշան է իմ եւ ձեր մեջտեղը, ձեր ազգերի մեջ, որ դուք գիտենակ թե ես եմ Հովան ձեր Սուրբ Անողը։ Դես այդ ուխտի նշանը, այս ուխտի նշանը արդեն շապաթը պահելն է։ Թե Աբราհամի հետ շապաթի մասին խոսք չկար, Նոյի հետ շապաթի մասին խոսք չկար, ես օգտի մեջ շափատը մտավ։ Բայց տեսեք, օրնակ հիմա այսօր կան քրիստոնյական եկեղեցիներ, որոնք շափատը պահում են։ Իրանց ինձ ասեն անվանում են, ասենք շափատապահներ։ Տարբեր եկեղեցիներ կան, որ շափատը պահում են։ Նայեք, մենք մի բան պետք է հասկանանք, որ ça ոչ թե իմ ու քո հետ է, այս օրենքը հрья ժողովրդիներ։ Ես երկու ոպե ունեմ տեսնում, մի ոպե ունեմ, հենա երևում aja։ Հա, լավ, լավ, լավ։ Տեսեք, շապաթը մովսեսին տվեց որ շապաթը պահի տեսեք մենք շապաթի տակ չենք մենք շապաթի տակ չենք որ մենք շապաթը ոչ օնա քրիաները շապաթը ոչ իման չենանում հարեվանին կարան երախօր հարեվանի երախօր փողտան որ գայ իրանց լուսը բարի ենթադրենք որ իրանք ոչ մի գործ չանեն կամ ճաշը տակացնի ես չգիտեմ Հա իրանք գործ են անում, որովհետև իրանք պահում են շապատը, բայց շապատը տվեց Մովսեսին, տվեց օրենքի մեջ։ Դա ինձ հետ կապչունի։ Հա, մերը չի դա հեթանոսների այդ ոչ մի կապ չունի, մենք քետանոսներից ենք։ Ան հավատներից ենք մտել Աստծո ժառանգության մեջ։ Պողոսն ասումա, որ հերաները բնական ճուղերն էին, իրանք ցխելոք չփայացին Աստված կտրտելա, ինձ ու քեզ պատվածելա իրանք տեղը մենք վայրի էինք, տենց էլ ասում ավես պատվաստելա իրանտեղը, բայց ասում եմ մի պարծեցեք, ասում եթե իսկական ճուղերին չխնայեց, պատվաստացին էլ չի խնայի, եթե խելոք չմնա, այսինքն մեր հավատացաները չեն հասկանում։ Ահա, parz ասում ախոսք, ասում եթե իսկականին չխնայեց, ասենք պատկերացրեք մի հատ պապայա, ասենք տղեն հարբեցողա իրա։ Իրա տղուն տնես դուսահանում, ասում եմ այդեղ չերևас։ Գնում ա մանկա տնես մի հատ տղա է բերում պահում։ Եթե իրա տղուն տես դուսա անել, որ մանկատան տղեն հարբեցող եղա, ասելա չի լավ մեղք կամ մնա։ Եթե իրա տղունա չի խնայել, հա, հա, parzəm, չի ասում։ Park ասցուն։ Park-ը մեր ծիրոճը, ուրեմն մենք նայեցինք 4 ուխտ իրեններից, մենք նայեցինք Աբราհամի, Ադամի հետ ուխտ ներողություն, հետո նայեցինք Նոյի հետ ուխտը, հետո Աբราհամի հետ ուխտը հետո մոսեսի հետ ուղտա եկավ հասավ ընդեղ, որ մենք հիմա ունենք ժողովուրդ, որը որ Աստծո ժողովուրդ է, Աստված իր համար ընտրել է հատուկ ժողովուրդ։ Մենք ունենք օրենք, որը որ պահելով ենթադրենք իրանք այդ օրենքի բոլոր կետերը պահելով, իրանք պիտի սուրբ ըլեն։ Մարդիկ պիտի սուրբ լինեն, հա, sɛս ասեմ։ Անկամ շափատը պահելով, ասեմ, շափատըս պահեք, ինքը սուրբա, որ սուրբ լինեք միբացեք շփհած։ Բայց ի՞նչ է տեղի ունենում։ Մարտել ընտրեց, շոկնեց, ժողովուրդը ընտրեց, շոկնեց, ժողովրդին տարածկով օրենքել տվեց, էլի չի ոգնում։ Այսինքն մարտի ինքիրանով միևնույն է, խնդրի մեջ ա, է։ Մարտկությունը գտնվում է মেঘի տակ, արդեն օրենք ունեն, որը որ դատապարտում է այդ মেঘը։ I think an el khaghchov chen aprum, ha irank, bats mek a et orenk unen, bats et orenk a irans meghna datapartum, bats ban chi pokhvum modnere. Yev inch a t'eghyunenum Romiatsi 2:12-um, asma voretedev nrank vor arants orenki en meghki gorcerits, arants orenkier k'oren, yev nrank vor orenki tak en meghki gorcerits, orenkov k'datven. Rimlinem 2:12. 3:23-a Romiatsi, asma voretedev amenk'a meghanch'etsin yev artsov parkits ankan. I think the problem is one, we have megapolis, we have a state, we have Israel, but the whole metropolis is in the hands of the church. And what has God done? He wrote down the inheritance. So, with David's sister, he was told that she wouldn't go to the church. With David's sister, in the church, God has already found his son, I didn't use the church, I didn't give it in any way, I have it with him շփումն ապահովելու միակ տարբերակը մենակետ է։ Ոչ մի բան չես չի օգնում, փրկի չեմ ուղարկելու։ Սաղմոս 132 11 խոսքը, 11:12-ը։ Psalom 131 ռուսերենում։ 131-ը ծինացած։ Հայերենում 132-ն է, ռուսերենում 131-ը։ Տերը ճշմարտություն ճշմարտությունով երդում արես Դավթին նայե՛քի դառնա նրանից թե քո որովայնի պատից է կնստենեմ քո աթորի վրա եթե քո որթիկը իմ ուխտն ու վկայությունը պահեն որ կսովորեսն նրանց ապա նրանց որթիկը հավիտյան է հավիտենից կնստեն քո աթորի վրա տեսեք Դավիթի հետ ուխտը դա արդեն հույսի ուխտ էր Դավիթը շունկի մեջ ընկավ երբ որ Աստված ասեց դու քո սերունդը հավիտյան թակավորելու եկ Իրան մոտ իրօք շոկային վիճակի է, ասումա չհասկացա Տեր, հերիք չինս թակավորություն է տալիս։ Հələ սերուններից վրա էս խոսում։ Փավիտյանք թակավորեն։ Գիտեք ամենամեծ խնդիրը թակավորի ինչն է։ Ցանկացած երկրի թակավորի ամենամեծ խնդիրը դարերով ծաեղելա գիտեք ինչը։ Հังարց Իրանը չսپانեն իրա օկնականները, Իրանը չվերացնեն որ իրա սերունդն էլ չվերացնեն, իրան իրան որ իրանք դառնան թակավոր, որտեվ շատ հաճախ միշտ եղելա ամեն կայսրության մեջ այդ խնդիրը եղել է։ Հռոմեական կայսրությունում ռոպեն 1 եղելա պერიოდ, ռոպ որ ռոպեն 1 մեռնում էին։ Կես տարին մեկ մեկը մյուսին մեկ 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 սպանում էր։ Ինքներ դառնում կայսեր։ Այսինքն այդ խնդիրը միշտ կա։ Ինքը Դավիթը հիշում է, կซավուգի տեղը կանգնեց։ Ուրիշ ազգի, ուրիշ մարդու տեղ կանգնեց, բայց տեղ Աստված գալիս ասում, պատկերացնու եք ինչ խոստմուքա տալի։ Ոնց որ ասենք, այս երկրի ፕրեզիդենտին ասի իշխան մարդկությունը գողություն ունի պրեսիդենտը 200 թորները, քո թորները, ծորները եւ այլը։ Շոկա չէ՞ դա։ Ու Դավիթին էդ խոսմունքը տվեց, էդ հույս էդ մանը տվեց, էլի հույսը։ Դրա համար է դավիթի էդ ուխտը դա հույսի ուխտն է։ Իրականում ինքը ոչ թե իր երեքի մասն էր ասում, իրականում ինքը Աստված Դավիթին ասում էր փրկչի մասին, որ իր Հերունդիս մեկը Հիսուսն ալնելու ու Հավիթյան թագավոր ալնելու։ Հաստրա մասին էր խոսքը։ Եվ կարած գրես Դավիթի էդ ուխտը դա հույսի ուխտն է։ Եվ ուղտի իմաստը դիտեք ինչու՞ մեր, որ մեր ապավենությունը հոր վրա է ոչ թե օրենքի։ Հա Դավիթի այդ ուղտից դրա մասին էր։ Եվ երկրորդ Թակավորաց 7:12-ը 12-ից 13-ը կարդամ։ Եթե որ քորերը լրանան, դու կաիրի հետ նջես, քեզին հետո քո երանկից դուս է կող զավակիտ, պիտի բարձացնեմ եւ նրա թակավարությունը հաստատեմ։ Նայել իմ անունի համար տուն է շինելու եւ ես նրա թակավարության աթորը կհաստատեմ հավիցյան։ Հայս է Դավիթի տուխնա։ Նշանը ուխտի՝ դա գահա, ցերունդի հավիցյան թակավարություն։ Նշանը ուխտի՝ զավակ, знак завета, это престол и вечное царство։ Գահ հա այսինքն գահ հա թակավորական գահ ու հավիցյան թակավորություն նշանը ինչ որ խոստովես տերը նշանը գահ ծերունդի հավիցյան թակավորություն вечное правление чи գдем потомков կամ ց կգրեք Երկրորդ թակավորած 7 12 13. Վտարոյեց հարց։ 7 12 13։ Դավիթի իեդուխտը, հույսի ուխտեր նշանը գա Սերունդի հավիտյան թակավորություն։ Անցնենք առաջ, որ ժամանակում հասցնենք։ Գրեք նոր ուխտ հինգ ուղտ կար, հա մինչև նոր ուղտ դասնելը, բայց հինգում էլ ամբողջ խնդիրը ինչո՞ւམ་ է որ հինգի մեջ մենակ առաջինում էր որ աստված իրական կապ ուներ մարդու հետ։ Իհարկե ամեն երեկո գալիս էր, աստված գալիս էր, ադամի հետ խոսում էր, հա իրական կապի մեջ մենակ առաջի ուղտի ժամանակ էր։ Ու հետո փልվեց, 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 ոչ մի փորձ չօգնեց։ Մարդկությունը մեկը գնում էր բացության, ձգտում էր բացության, մարդը ինքը Իրանով ներսից ինքը պիղծին ավելի ավազում, քան թե ծուրփին։ Դա իր մեջ այդ պիղծ բնությունն է դրե սատանան։ Եվ տեսեք ինչ տեղ ունեցավ։ Աստված սկսեց արդեն մարդկաներ ուղարկել, որոնք ամասկամած պատրաստում էին ժողովրդին, որ հեսա փրկիչ է գալու։ Եվ Նոր, նոր ուղտ խոսածավ Աստված ժողովրդին։ Երեմիայի Մարկարեությունում 31:31-ից մինչև 33-ը կկարդամ։ Երեմիա Մարկարեություն 31 31-ից 33 -31. խոսքերը։ Ահա օրենքն գալի ասում է Տերը, որ Իսրայելի տան հետ, Ուդայի տան հետ պիտի նոր ուղտ կապեմ։ Եվ ոչ թե այն ուղտի պես, որ ես արեցի նրանց հայրերի հետ, Ան այնvoudը ես բռնեցի նրան ձերքից Եգիպտոսի երկից նրանց հանելու համար, որի mãe ուխտը նրանք զանցարին, թեպետ ես նրանց հետ ամուսնականապես կապվել եի ասմետերը, այլ այս է անուխտ, այն ուխտը, որ ես պիտի կապեմ Իսրայելի տան հետ։ Այն օրից հետո ասմետերը, իմ օրենքը պիտի դնեմ նրանց Ներսում, նրան սրտի վրա պիտի գրեմ այն։ Եվ ես պիտի լինեմ նրանց աստվածը, եւ նրանք պիտի լինեն իմ ամառ ժողովուրդը։ Տեսեք, սա նոր ուխտի խոստումն է, որ Երեմիային ասում է։ Պրծավ ասմայես՝ «Ել ձեր համար դրսի աստված չեմ լինելու։ Ես ձեր ներսի աստվածն եմ լինելու»։ Իհիշում եք, հայ Հիսուսը եկավ, որպեսի մեր ներսում բնակվի։ Հա, եթե առաջ գնում էին հրեաները հին ուխտի ժամանակ գնում էին տաճար երկրպագելու, ጢրոջ հետ ընդեղ հանդիպելու, նոր ուխտի մեջ աստված փոխեց։ Ասած, «Պրծավ։ Ես արդեն ամեն մեկիդ անհատական աստվածն եմ լինելու իր ներսում» գանը փոխվում, հա? խոստումն է փոխվում նոր։ Ու նոր ուխտը դա, այսպես ասենք, եթե գเรնք ինչա որպես ուխտ, դա ուխտա Քրիստոսի հետ, մեջ։ Կո Նոր ուխտը դա ուխտա Քրիստոսի մեջ։ Տեսեք, ժողովուրդ, նոր ուխտը, новый завет это завет во Христе։ Դա ուխտա Քրիստոսի մեջ։ Տեսեք ինչա տեղնում ժողովուրդը կամած կամած սկսեց спаսել миսիային ֆրկիչին սկսեցին շատ խոսալ որ հեսա ֆրկիչը կգա ամեն ինչ կփոխվի հեսա կֆրկիչը գա ինչեւ էսօր իրաները спаսում են որ ֆրկիչը գալու ամեն ինչ փոխի որտեւ իրանք առաջի գալուստից էլ չընթունեցին երկրորդ գալուստից առաջ էլ իրանք ամենայն հավանականությամբ սատանային ներին են ընդունելու մտածելուն դա իրանք ֆրկիչն է որովհետեւ իրանք հիմա спаսում են մի հատ ֆրկիչի որը որ իրական մարտա լինելու սովորական մահկանացու սпасում են մի փրկիչի, որը որ սերունդա ուննելու սերունդա հավիցյան թակավորի։ Իրանք հիսուս են սпасում, չիմանալով որ ներին են դիմավորելու։ Իրանք պատրաստվում են sıխալ ձևով հիմա։ Լավ, էդի թողենք մի կողմ։ Հիմա դես էք ինչա, իրանք սпасում են փրկիչին, արդեն մարգարեներով պատրաստվել են բոլորը սпасում են, որ հեսա փրկիչը գալու է։ Այնքան այն սпасում, որ հիշում է քերով դեսը երբոր ստուգեց, ինքներ եր սпасում։ Իմացավ մոգեր եկել, հենց ասացել արեք դրան որդիա ծնվե փրկիչը։ Մենք ինչ ենք սпасում։ Ստուգեթես գնացեք երեխերին սպանեք։ Հังարս բրկիի չերևա, ես եմ ստեի տերը։ Հա, դա հիշում եք որ կոտորած արեց։ Տեսեք, ժողովուրդը սпасումա, բայց մենակ ժողովրդի սпасելը չի, Աստված էլ ճանապարհ պատրաստում։ Գիտեք ին ճանապարհ, առաջինը եկավ հունական կայսրությունը, հունական կայսրությունը բերեց լեզու։ Բոլորը խոսում էին մի լեզվով։ Ամբողջ հունական կայսրության մեջ լեզուն հունարենն էր։ Գիտեք, մենք անցանք նոր կտակարանն անգամ հունարենն է գրած։ Նոր կտակարանը հունական կայսրությունը ելեց լեզու, ինչպես Հիսուսի գալը հռոմեական կայսրությունը եկավ, գրավեց, հռոմեական կայսրությունը գիտեք ինչ ելեց՝ ճանապար։ Հռոմը որտե գնում էր, ինքը շատ հիմիկվ ասֆալտից ավելի ворակով, բարձր, ինքը խորը փորը իշնում էր ճանապարհի։ Ես ամզամ քայլել եմ 2000 տարեկան հռոմեական փողոցներով բարձ թողած, անտարի մեջ, այսինքն կորած տեղը, ինչպես այսօր փողոցը կա։ Էնքան իրանք մոչնեին սարկում, այս բարձության այսինքն փորում են մի քանի սլոյ, մի քանի շար տարբեր բաներով, իրանք ճանապարհ են գծում։ իրանք այսինքն առաջի գործերից մեկը դեր, որ գնային մեծ հյուր ճանապարհ են գծում, որ զորքը կարողանա ճանապարհով գնա, գնա, գա, որ կարողանան հեշտ վերահսկեն այդ տարածքը։ Հա՞, ու տեսեք ճանապարհները ըղավ, լեզուն ըղավ, ժողովուրդը սпасումա փրկջին։ Աս ամեն ինչ նախապատրաստված է, հա? Ու այդ ժամանակ Հիսուսը հայտնվեց մարդկությանը։ Հիսուսը, տեսեք, մարդկությանը հայտնվեց Սուրբ Ծնունդին, հա? Մենք راج դիստ մարդուն նշում ենք Սուրբ Ծնունդը, մարդկությանը հայտնվեց Սուրբ Ծնունդին, Հերյանեին հայտնվեց, որտեղ ով այշն։ Հрязգին եւ հայտնվեց Հիսուսը։ Մկրտության ժամանակ Տեսեք, մսուրում հայտնվեց ընդհանուր մարդկությանը, բայց իր ազգին իր անձը հայտնեց արդեն ջրիմեքրության ժամանակ՝ Հորդանանի ապին, Հովանեսի մոտ, հա՞։ Մինչև էլ ինքը իր համար խելոք Հիսուսներ գործեր անում, որպես Հիսուս ինքը հայտնվեց Հորդանանի ապին։ Հիմա մի երկու բառով, որըսի հասկանանք, Հիսուսը համ մարտեր համ աստված։ Ճիշտ է։ Տեսեք, Մարտ, որովհետև մեղանչել էր Մարտը, Չէ, մարդներ, ադամներ մեղ գործ է, եւ մեղքի իր վրա պետք է վերցներ մարտը։ Մարտը մեղանջելը, մարդներ պետք է մեղքի իր վրա վերցներ։ Նորմալ չի, չէ, ասենք, և, ի՞նչ ասեմ ձեզ, ասենք լավ, նորմալ չի։ Մեզնից ձեր մեզնից մեկը մի vadban անի Աֆրիկայում միած ծեվամորտի կախեն դրա համար մի քիչ բան համematություն বেরեցի ավելի որ կոպիտ հասկանանք մեզnis մեկը մի բանանի մի հատ փիղ սման են դրա համար մարջը փիղ նորմալ չի չէ այսինքն մարթը մեղանջել էր մարթն էլ պիտի մեղը վերցներ իր վրա դրա համար ինքը մարթ էր եւ աստված էր որովհետեւ ամեն ստեղծված ինքը մեղքի մեջ էր ճիշտ է չէ՞ կարա ինքը իրան փրկեր ճարժա չէ՞ սա Մեղավոր մարտը չէր կարա իրան ֆրկեր։ Չէր կարա ծնվեր մի հատ տղա, հսովրական մի հատ տղա ու ինքը ֆրկեր մարդկությանը։ Որովհետև ինքը մեղքի մեջ արդ ծնվեր, է արդեն ծնվել։ Մեղավոր մարտը չի կարա ինքն իրան ֆրկի։ Այսինքն ինքը պետք էр մեկը, որ համ մարտա, որովհետև մարտնա մեղք գործեր, որպես մարտ ֆրկի, բայց քանի որ մարտնել մեղավոր է, ուրեմն պետք էр մի հատ անարատ մեկը, այսինքն ոչ մարտ, բայց մարտ։ Մի քիչ բարդ է, չէ՞։ Դրանмар Աստված եկավ խոսքաստման մարմին դարավ։ Որպեսզի լինի Անարատ մարմին։ Անարատ մարմին, որը որ փրկում որ է մարդուն։ Հա՞, ճարզա sense։ Դրանмар Հիսուսը 100% անոց մարտ է, եւ 100% անոց Աստված։ Առաջի Կորինթացի 15:47, ասում է, առաջի մարտը երկրից է հողը եղեն, երկրորդ մարտը տերն է երկնքից։ Առաջի Կորինթացի 15:47։ Առաջի Կորինթացին 15:22-ում ասում է, ինչպես Ադամով ամենը մեռնում են, այնպես էլ Քրիստոսով ամենը կենթանանում են։ Սա պարզ է, չէ՞։ Այսինքն Ադամի մեղքով բոլորս դառնում ենք մեղավոր, Քրիստոսի արդարությունով բոլորս դառնում ենք արդար։ Մեկով մեղքը մտավ, մյուսով դուրս եկավ։ Մեկը լավ, այսպես ասեմ, ժամանակագից լեզու՝ մեկը ներբեռնեց, zagros-ը արեց մեղք է աշխար, մեկն էլ դելետ արեց, ադգրուսկա արեց աշխարից։ Այսինքն մեկը մծրես մյուսը հանեց։ Լավ։ Տեսեք, նոր կտակարանը դա ցիրո եւ խաղաղության ուխտն է։ Ցիրո խաղաղության ուխտը դա մեր փրկության ուխտն է հաստություն աստծոյ եւ մարդկանց մեջ։ Նոր կտակարանը դա սիրո եւ խաղաղության ուխտ է։ Նոր ուխտ է, որ ասենք նոր կտակարանը դա նոր ուխտն է։ Նոր ուխտը դա սիրո եւ խաղաղության ուխտ է։ Այսա ռուսերին եկ ասեմ։ Դա սիրո եւ խաղաղության ուխտ է։ Դա մեր փրկության ուխտն է հաստություն աստծո եւ մարդու մեջ։ Նոր իզավետ Это завет любви и э, мира. Это завет нашего спасения. Примирение между Богом и людьми. Я лавэгар, Тесек. Меч нор ухтин и что ստեր էլա նշանը շատա շատ ամ մոտիկ էլի ոչինչ չես ընդ լսվում ա երևի նշանը ջրի մկրտությունն է քրիստոսի մեջ նոր ուխտի նշանը դա ջրի մկրտությունն է այսինքն երբ որ դու ջրով մկրտում ես դու այդ նշանն ես ցույց տալի որ ես ջրով մտա ես նոր ուխտի մեջ Ցուցադրումը znamenie ռուսերեն ավելի ճիշտ է հայերեն պարզապես նամենի են, լինի նշանն է, լի նշանակոմ եկի չի ասում իրար։ Զнак, знамение նույն բառն է հայերեն։ Ցուցադրումը այ բանը, ցուցադրումը զնամենի են Քրիստոսի հարությունը մերելներից։ Ցուցադրում, այսինքն, տեսեք, եթե Հիսուսը հարություն չառներ, էս ուխտը չեր գործի։ Եթե Հիսուսը հարություն չառներ, Ինչի մասն ունի առաքյալն ասում է ուտենք մենք, մեկ է երնել կա վաղը։ Եթե հարություն առնել չկա։ Դրաမှာ Քրիստոսի հարություն է այծ նամենյան է, ցուցադրումներ նոր ուխտի, որ բանա փոխվել է աշխարում։ Նոր բան եղավ, հա։ Ա ուխտի, չգիտեմ ոնց ասեմ, սերտողությունը, հա սուրբ հաղորդությունն է։ Սերտողությունը կամ Ռուսերեն գիտեք ո՞նց է տրաเปզազավետը, это евхаристия։ Э евхаристия, հա՞։ Трапеза завет это евхаристия։ Евхаристия это евхаристия barra, да։ Հունարեն բառնա, որ հաղորդություն хлеба приляменение ռուսերեն օկտ. Դեսեք բոլոր դենոմինացիաները, օրինակ կաթոլիկները, ուղափարները, лютеранական եկեղեցին, իրանք չեն ասում, օրինակ ռուսերեն ասում են причастие, да։ Իրանք չեն ասում, «խլեբ ապրիլամլենիա» ասում են, իսկ իրանք բոլորը ասում են եվխարիստիա։ Բլագադարենի, եվխարիստո հունարեն նշանակում է շնորհակալություն, եվխարիստո։ Եվխարիստիա ոնց որ բլագադարեն է, որը որը հենց «խլեբ ապրիլամլենիա»ն է։ Այսինքն, մեր հայրենում հաղորդությունն է։ Ահա դա է, ուծած այդ բանը, ոնց որ սերտողությունը կամ ուտելը մի քիչ հայրեն ճիշտ չի ընջում, էլի այդ հաղորդությունն է, որ մենք հաղորդություն ենք ընդունում։ Այսինքն ամեն անգամ որ հաղորդու, հաղորդություն ենք ընդունում, ի՞նչ ենք անում, մենք, անու, մենք այդ ոնց որ ուխտը մի հատ փարմասնենք մեր մեջ։ Քրիստոսի Արյունը մարմին է, չէ՞։ Ամեն անգամ մենք դա շեշտում ենք։ Եվ tradition եկեղեցինում դա դիգիտե՞ք ի՞նչ է։ Ոնց որ պատարագի մի, մի մաս է։ Եթե դու եվխարիստիա չես անում, ոնց որ այդ օրը պատարագը չես արա, պատարագին ներկա չես եղե, senz assem անիմաստ էր կոտեղ լինելը։ Իրանք, այսինքն, եթե արժանի ճես ավելի ված, որ ճես անում։ Իրանք ամեն շաբաթ եվխարիսթիա անում են, էլի, ոնց որ դա նշան հաղոր է հաղորդակցության Հիսուսի հետ։ Ոնց որ եկել ես եկեղեցի, բայց Հիսուսի հետ չես հաղորդակցվում, հենց ասեմ, հա, տենց են իրանք պատկերացնում։ Տեսեք, նոր ուխտի պատվիրանը, այստեղ պատվիրանը կա։ Միմյանս իրեննա։ Պատվյանն նորոգտի միմյան սիրելնա։ Հովանես 13:34։ 34:35, Հովանես 13:34:35։ Պարտադի չի գրեք ով, Հանես 2-նայով հայով։ Ով գրեք, կետ գրեք, 13 34 35 Նոր պատվիրան եմ տալի ձեզ որ իրար սիրեք ինչպես ես ձեզ սիրեցի որ դուք էլ իրար սիրեք սրանով κι գիտենան ամենքը թե իմ աշակերտներն եք եթե իրար վրա սեր ունենաք Ամեն Տեսեք կարևոր մի բան նոր ուխտը իմ ոստում էս չի քո ոստում էս չի նոր ուխտը հոր եւ ու որդու մեջ է հա այս կարևոր է որ մենք հասկանանք Նորուղդը մեր մեջ չի Հիսուսի հոր հետ։ Հիսուսի ու հոր մեջ է։ Ոնց որ Հիսուսը, տեսեք, հայրը Ադամի հետ ուղդ կնկեց, բանդուշ չեկավ։ Աբราհամի հետ, Նոյի հետ կնկեց, Դավիթի հետ կնկեց, Մովսեսի հետ կնկեց, բանդուշ չեկավ։ Իսկու՞մ է Հիսուսը առակ պատմեց։ Ասաց. «Թագավոր եմ գնաց օտար երկիր, ծառաներին ուղարկեց»։ Մեքին ծեցեցին, մեքին եսիմ ինչ հարեցան, ասես լավ կարողա ворթուցը համան չեն ու իրա ворթուն ուղարկեց, ворթունը սپانեցին, հա? Այսինքն, տեսեք, ամբողջ խնդրին ինչի՞ մեջ էր ոչ մեկով բանդուշ չեկավ։ Այսինքն, ոչ թե այդ մարտիկային ватը իրանց հետ կապված ուխտը չեր պահվում։ Եթե իրանք էլ պահում էին, իրանք ցերունները չէին պահում։ Աստված, Ու աստղած ինչ արեց, ինքը իրա տղուն ուղարկեց, ինքը իրա տղու հետ էլ պայմանագիր կապեց։ Ոջտե Իմուքո է տարել Աստված ուղթ։ Մենք ոչ մի բան չենք առնկա տելես։ Դու քո համար լալայ լալայ ապրելես։ Միօր քեզ ըներիդ կամ ըներիդ կամ ցանոթդ մորքուրդ հարևանդ բերել է եկեղեցի։ Հիսուսին ընդունելես որպես Տեր ու փրկիչ ու դարելես նոր ուխտի մասնակից, բայց մատը մատին չես տվել ուխտի համար։ Ոջ մենք էլ մատ մատին։ Հիսուսն է գնացել ամեն ինչ ինքն իրանով առրա բոլորի տեղը։ Այսինքան ուխտը Իմուքո ու Աստուծու մեջ չի։ Հիսուսի հոր ու որդու մեջ է։ Այս կարևոր է մենք հասկանանք։ Ա, Հովանեսի 10-րդ գլուխ կարាស់ գրես։ Հովանես 10-րդ գլուխ 17 խոսքը։ Նրա համար իմ հայրը սիրում է ինձ, որ իմ անձը դնում եմ, որպեսզի դարձյալ առնեմ նրան։ Տեսեք, Քրիստոսն ինչ ասում. Ես իմ անձը դնում եմ, որ հետո էլի վերցնեմ։ Ոչ վե, ոչով նրան վերջի արնում ինձանից, այլ ես ինքս եմ ինձանից դնում նրան, եւ իշխանություն ունեմ նրան դնելու։ Իշխանությունն ունեմ նրան դարձալ առնելու այս պատվերն առայ իմ հորից։ Տեսեք ինչ ասում Հիսուս, ասում է հայրը ինձ պատվիրեց գնա անձդ դիր իրancs համար։ Իմ համար չէ, քո համար չէ, իրancs համար դիր։ Պատկերացրեք հայրը որթուն ասել է գնաս անձդ իրancs համար կդնես։ Բայց դուք ինչ ասել։ Ասել է թողում եմ քո հայացողությանը գնա, դες դնում ես, թե չես դնում։ Տեսակ՝ բարձացումա է Հիսուսը, ասма։ Իշխանություն ունեմ տնելու, իշխանություն ունեմ չդնելու։ Էս պատվիրանը առայիմ հորից։ Ա, դราม่า, Հիսուսը իհսում է, երբ որ աղոթում էր ինչ էր ասում։ Կաու리스 տարբերակ բարգության թեմնակես է, այսա։ Եթե կա տարբերակ կլինի փոխենք։ Ես չեմ ուզում քո դառնության բաժակը խմեմ իրանց պատճառով, բայց եթե ուրիշ տարբերակ չկա, կխմեմ։ Դրա համար է մեկը։ Հիշու՞մ եք, հա, երբ որ աղոթում էր Հիսուսը, եթե հնարավոր էս բաժակը ինձանից անցկացրու։ Ահա դրա մարդ պետք է հասկանանք, սա սա մարդկության կուլմինացիոն կետն է, երբ որ հայր ու որդի Երուսով իրար հետ մեզ ֆրգելեն տեսան մարդուս բան, բան, բան դուս չի գալի հույս չեկա եւ աստված այնպես է աշխարհը սիրեց որ իր միածին որդուն ուղարկեց որ ամեն հավատացողը ինքին հավատացողը որը էսը խաչվելա ինչ ասաց Հիսուսը Պողոս ինչ հասեց, ով ասեց ով այսին ասեց որտեւ եթե Բերնովը դեսինտեր ընդունես, ես երտում եմ հավատաց որ աստված նրան հարցու տվեց մեռելներից կապրես։ Հա, այսինքն գործը ամբողջ process-ը իրաց մեջ է աղել հայրորդի։ Մեր միակ բանը այդ հավատալնա մտնել դրա մեջ, որ հա Հիսուսը իմամար խաչվելա, ահացելա։ Ես նկատել եք, որ ապաշխարության եմ կանչում martկանց շեշտել եմ տալի ես հավատում եմ որ դու խաչվեցիր մահացար եւ երբեւեորը հարցուցն առար ինձ բերելու համար գիտեք շեշտել եմ տալի իրանց որ իրանք այդ ասելով էլ հասկանան ինչ են հավատում հա որտա շատ կարեւոր է գնանք առաջ ո՞նց ավ մտնում մարտի նոր ուխտի մեջ ցայլ գրանք ու դու կմտնես քնության մեջ Норухտի մեջ մարդը մտնում է անձնական ապաշխարություն. за счёт собственного покаяния, хаվադքի եւ ջրի մկրտության միջոցով. за счёт покаяния, веры и крещения водой. Чило век заходит в Нови завет, за счёт личного покаяния, веры и крещения водой. Մարտը նորոգտի մեջ մտնում է անձնական ապահխարության, հավatքի եւ ջրի մկրտության միջոցով։ Էսքանը ընդհանուր ինչ վերաբերվում է ուխտերին։ Ա մենք ժամանակ չունեցանք, որ ջրի մկրտությունն ունենք։ Ջրի մկրտությունը մի գուցե ինչ որ մի օր վերջերին մոտիկ երևի մի դաս կտանք ջրի մկրտությանը, ու հենց նույն օրն էլ մկրտություն կանենք նրանց, ովքեր որ մկրտված չեն այստեղ բապտիստե իրակա կբացենք, այստեղ տեղումը կկարդացնենք։ Լավ։ Աստված օրհնի ձեզ։ Մեկ էլ մի բան, ծիրելներս, եթե որ իմ դասնա, եթե թե դուք հարցեր ունեք, դասի սկզբում, դասի կեսից, դասի վերջից 10 րոպե առաջ կապչուն, եթե մոտ այդ հարցը առաջանու, առաջ գրի կարգականի միջոցով մի փոխանցեք Թոգայի մոտ։ Ես դասի վերջում կփորձեմ պատասխանել։ Միգուցե մինչև դասի վերջ արդեն այդ հարցի պատասխանը ստանաս։ Ես էլ տեսնեմ, որ ասել եմ, էլ չպատասխանեմ, բայց եթե հարցեր ալ լինում, ազատ եղեք։ Գրեք, ես կփորձեմ պատասխանեմ որքան որ կարամ, լավ։ Տեր օրհնի ձեզ, Աստված իմաստություն տա ձեզ, որ լավ քնություն հանձնեք ծիրերներս։ Բոլոր յերանելի մեզ ինտերնետով դասերով, ովքեր քնություն չեն հանձնում, Աստված օրհնի ձեզ, ծիրոջ օրհնությունը հետներդ։ Կհանդիպենք մի շաբաթ։